Ինչ կասեք Փաշինյանին, եթե հանդիպեք կամ ձեր դիմաց դուրս գա։ Բայց կարամ նրան հանդիպեմ։ Ախրանա ունի, բան ունի, սաղ էլ ունեն։ Ասենք հանդիպել եք, ասելիք Դե ասենք որն է, պետք ալի որ ասենք։ Առանց ասելու ոնց ելին կամ հանդիպելու։ Ինչ կասեք Փաշինյանին, որ հանդիպեք։ Ու Փաշինյանին, որ հանդիպեք, ինչ կասեք։ Հետո բա։ Մեր երկրի վարչապետը։ Չեմ ճանաչում տես կենդանի։ Ոչ մի բան էլ չի փոխվելու, ասեմ չասեմ։ Նույն մնալու ենք, նույն ձևի։ Մեր բանակը պետք է տակից ռեկոնստրուկցիա անեն։ Չէ, այն բանակը չէ էլի։ Այն բանակը չի։ Այն վաղ էլի բանակը կար, էլի զինվորը զինվոր էր, օֆիցերը օֆիցեր էր։ Հիմա ի՞նչ է։ Ախպերություն է։ Օֆիցերը մկլտեն փորը սենց տակ մանա գալիս, ատնաշեն, դու որտեղ պետք է ալես այս ժամերին, քու տեղում։ Ասում թե օֆիցերն հացան, հա, ոնց է զինվորը, ախպերություն է, ով է տեսել զինվորը օֆիցերը ախպերություն է։ Պետք է սուբորդինացիան պայ որ ինչա բանակը բանակ լի, ախպերություն է։ Այդ դրա համար ես ինչքան եմ տեսել, ջոկեր հրամանատար չէ, զինվորը ասում է դու ով ես։ Բա դա բան կլի, այդ որ մենք կորցրել ենք այդ Ղարաբաղը, ոչ մեղավորությունը մեր ղեկավարներն են, էլ ոչ մեկը։ Դավաճանությունը, այդ մեր բանը, կարոջը շատ հարցեր կան, ни за что են տղեկը գնացին զոհվեցին, ни за что։ Այնքան բան կասելու։ Ամենակարևորը։ Հերիք է, այն արդեն հերիք է, նա ամեն ինչ էլ հասնում ասել է։ Չեմ էլ ուզի հանդիպեմ, հանդիպած չեմ, չեմ էլ ուզի հանդիպեմ, տենց մարդկանցից հեռու։ Կասեմ մի քիչ մտածի նոր խոսա։ Նախադասությունը մինչև վերջ ասելուց հետո մի փոխի ուրիշ նախադասության։ Իրա տունը, ընտանիքը ոնց ինքը պահում է, թող նրա կեսի, կեսի, կեսն էլ մեզ պահի։ Կասեմ մի քիչ մեր թոշակը ավելացրու, չենք կարող ապրենք։ Փաշինյան ես հարգում չեմ։ Բայց որ հանդիպեք, ինչ կասեք։ Ոչ մի բան խոսալ էլ չի պետք։